Հաստատվեց եւ այժմ սիրելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության պետական մրցանակների մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող արդարադատության նախարարի առաջին տեղակալ Ռաֆիկ Գրիգորյան։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգոն նախագահ, ձեզ է ներկայացվում պետական մրցանակների մասին օրենքը։ Նախ ներկայացնեմ, որ մինչ այդ այս հարաբերությունները կարգավորվել են նախապես նախագահի հրամանագրով, այնուհետև կառավարության որոշմամբ 2018 թվականի դեկտեմբերի 20-ի թիվ 1557L որոշմամբ։ Գիտեք, որ ունենք սահմանադրության 6-րդ հոդված, որի պահանջի համաձայն պետական և տեղական ինքնակառավարման մարմիններն իրավասու են անել այն ամենը, ինչով լիազորված են օրենքով։ Ուստի այս հարաբերությունները օրենքով կարգավորելու անհրաժեշտություն է առաջացել, որի շրջանակներում էլ ներկայացվել է մեր կողմից օրենսդրական նախաձեռնությունը։ Նախագծով առաջարկում են հետևյալ հիմնական իրավակարգավորումները։ Սահմանվել են թվով 10 Հայաստանի Հանրապետության պետական մրցանակներ գրականության և հրապարակախոսության ոլորտում, երաժշտության և կատարողական արվեստի ոլորտում, կերպարվեստի ոլորտում, թատերական արվեստի ոլորտում, կինոարվեստի ոլորտում, ճարտարապետության և քաղաքաշինության ոլորտում, ճշգրիտ և բնական գիտությունների ոլորտում, հումանիտար և հասարակական գիտությունների ոլորտում, Վիկտոր Համբարձումյանի անվան միջազգային գիտական մրցանակ, սա աստղաֆիզիկայի, ինչպես նաև դրանքից ֆիզիկայի, մաթեմատիկայի բնագավառներում է տրվում, և բարձր տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար։ Հանձնաժողովում քննարկման արդյունքում նաև այս ոլորտների հետ կապված հարցեր բարձրացան, կարծում եմ հարցերը նույնպես կշարունակվեն, ուստի հարց ու պատասխանի ժամանակ ավելի մանրամասն կանդրադառնանք։ Այնուհետև նախատեսվել է մրցանակակիրների ընտրության մրցանակների շնորհման և հանձման կարգը։ Սահմանվել է, որ մրցանակի հայցվող ստեղծագործությունները և աշխատանքները քննարկում, հավակնորդների ընտրությունը կազմակերպում և անցկացնում է ընտրող հանձնաժողովները։ Վերջինս ստեղծվելու են և անհատական կազմերը հաստատվելու են համապատասխան ոլորտում կառավարության քաղաքականությունը մշակող և իրականացնող նախարարի կողմից, իսկ դրանց կազմավորման և գործունեության կարգերը սահմանելու է կառավարությունը։ Կառավարությունը սահմանելու է նաև ստեղծագործությունները և աշխատանքները մրցանակի հայցման ներկայացնելու կարգը։ Հանձնաժողովում քննարկման առարկա դարձավ հանձնաժողովների կազմավորման կարգը։ Մեր դեպքում նախատեսված էր անդամների ֆիքսումը օրենքի նախագծում 9 անդամ և կազմավորման կարգի նախատեսում կառավարության որոշմամբ։ Հանձնաժողովի անդամների կողմից հիմնականում ներկայացվեց դիտարկում այս հանձնաժողովի ընտրման չափանիշների և որոշակի չարաշահումներից հետագայում զերծ մնալու համար ավելի մանրամասն իրավակարգավորում օրենքում, որը ես էլ համաձայնվեցի և որոշեցինք կամ քննարկեցինք առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ այն ավելի լավացնելու տարբերակը։ Մրցանակները շնորհելու է վարչապետը համապատասխան որոշմամբ, մրցանակի հանձնում իրականացնելու է վարչապետի կողմից կամ վարչապետի հանձնարարությամբ կառավարության այլ անդամի կողմից։ Միաժամանակ կառավարությունը սահմանելու է մրցանակը հանձնելու ժամկետները։ Սահմանվելու են պետական մրցանակների հավաստիքները, դրանք ներառելու են մրցանակի դափնեկրի կրծքանշան, վկայագիր, դիպլոմ և այլն, որոնց ձևերը սահմանում է կառավարությունը։ Պետական մրցանակների հետ շնորվելու են նաև դրամական պարգև, բացի բարձր տեխնոլոգիաների մրցանակից։ Որոշ առանձնահատկություններ կան, օրինակ Վիկտոր Համբարձումյանի անվան մրցանակի դեպքում, որ ետ շնորվող դրամական պարգևից բացի շնորվում են նաև դրամական միջոցներ, և որոնք օգտագործվելու են միայն նախագծով սահմանված հատուկ նպատակներով, օրինակ գիտական հետազոտությունների աջակցության մրցույթի կազմակերպում, գիտաշխատողների գործողումների ֆինանսավորում և այլն։ Կառավարությունը սահմանելու է այդ միջոցառումների իրականացման պայմանները, վերահսկման կարգը և այլն։ Նախագծով նախատեսվել է, որ մրցանակակիր ընտրող հանձնաժողովների գործունեության կազմակերպման, հավաստիքների պատրաստման և պարգևների և դրամական միջոցների ֆինանսավորումը իրականացվելու է պետական բյուջեի, ինչպես նաև օրենքով չարգելված այլ միջոցների հաշվին։ Շնորհակալություն, հարցերի դեպքում ուրախ եմ պատասխանելու։ Հարցերի համար հերթագրում։
11 պատգամավոր է հերթագրվել, մենք բոլորի հարցերը կլսենք ընդմիջումից հետո։